Բարև, բարի գալուստ, ոսկե ծիրան 10-րդ միջազգային Երևանյան կինոփառատոն։ Շարլ Ազնավուրի հրապարակում, Շարլ Ազնավուրի մասնակցությամբ կբացվի մեծ շանսոնիեի աստղը։ Տարի ինչ երկրի գլխավոր մշակութային իրադարձության մեկնարկը համընկնում է ամենազովացնող տոնի մարդավարի հետ։ Հարյուրավոր երևանցիներ, զբոսաշրջիկներ ու փառատոնի հյուրեր մասնակցում են մասսայական մարդավարին։ Ով ու որտեղ տեսավ կարող է ջրել։ Հանրապետության հրապարակի շատրվանները մեծ լողավազան են դարձել տոնի մասնակիցների համար։ Կենտրոնից մի քանի մետր ներքև երևանցիները նշում են վարդավարը ոսկե ծիրանի, որ հյուրերը կջրվեն, կիմանանք միայն օրագրի եթերում։ Վարդավարը տոնում է նաև փառատոնի ընթացքում հայկական համայնապատկեր ծրագրի մասնակից ռեժիսոր Ադրինե Գրիգորյանի փառատոնի մասնակցությունը սկսվեց սառը ցնցուղի պես։ Նրանք բավական վավերագրական ֆիլմը Կանի կինոփառատոնում ցուցադրվելուց հետո ոսկե ծիրանում է։ Մենք սկսել ենք այս ֆիլմի վրա 6 տարի առաջ։ Մենք զգացինք, որ ֆիլմի միջոցով կարող ենք այդ թեմաները, որ քննարկենք փոքրիկ տրեյնինգների ընթացքում, կարողանանք տարածենք սա Հայաստանում։ Ֆիլմը սերով պայմանավորված աբորտի մասին է, որ Հայաստանում արդեն դառնում է մեծ խնդիր։ Գուրգեն Ջալուբեկյանն էլ հայկական համայնապատկեր ծրագրում ներկայացնում է «Պեպիտո» ֆիլմը։ Այն Երևանի արդեն անբաժանելի մասն է դարձել, Գևորգի մասին է։ Երաժիշտը ու գիտարը, հնչյունները հիմա դարձել են Երևանի ձայնը։ 22 րոպե տևողությամբ ֆիլմը կցուցադրվի Մոսկվա կինոթատրոնի փոքր դահլիճում։ Հայկական համայնապատկերում Գուրգենի ֆիլմի հետ մրցում է նաև շվեդահայ երիտասարդ ռեժիսոր Էմին Մկրտչյանի «Իդան այստեղ է» ֆիլմը։ 2 տարի առաջ ոսկե ծիրանին մասնակցելուց և մրցանակ ստանալուց հետո Էմինը նոր ոգեշնչում է գտել։ 2011-ին ոսկե ծիրանում ստացել է Հրանտ Մովսիսյանի մրցանակը։ Դա առիթ դարձավ, որ հիմա ես ու եղբայրս Ստոկհոլմում ստեղծենք մեր ֆիլմ արտադրող ընկերությունը և փորձենք ֆիլմեր նկարահանել։ Մեծ սպասելիքներ ունեմ այս տարվա փառատոնից։ Ջիվան Ավետիսյանի ընթերցված մանկություն ֆիլմը նկարահանվել է իրական պատմության հիման վրա։ Դեպքերը զարգանում են հետպատերազմյան շրջանում, ադրբեջանական բանտում հայտնված հայ աղջկա և որդեգորույս ադրբեջանցի մոր մասին կինոպատումը ոսկե ծիրանից բացի մասնակցում է տարբեր կինոփառատոնների։ Իսկապես իմ համար երազանք է, որ ես կարողանամ ընթերցված մանկություն ֆիլմով մասնակցեմ ոսկե ծիրան 10-րդ միջազգային կինոփառատոնի։ Եվ անկեղծ ասած, հույզերը, մտորումները և ապրումները կարծում ինչպես ցանկացած ռեժիսորի, այնպես էլ ինձ հերթում են, որովհետև անկախ ամեն ինչից ցանկացած ռեժիսորի երազանքի նպատակ է, որ իր ֆիլմը ցուցադրվի փառատոններում և ներկայացվի հանրությանը։ Ծիրանի հայրենիքում ու ոսկե ծիրանի ժամանակ կարել է մասնակցել ծիրանի օրհնությանը։ Օբելյանական ոսկե ծիրանի ծիրանօրհնեքին մասնակցել են փառատոնի հյուրերն ու ծիրանի սիրահարները։ Քշիշտով Զանուցին արդեն մի քանի տարի է մեր փառատոնի մշտական պատվավոր հյուրերից է։ Այս տարի 2 օրով է եկել, նոր ֆիլմի վրա է աշխատում, բայց չգալ չէր կարող։ Ակնհայտ երևում է, որ այս տարի բազմաթիվ լավ փոփոխություններ կան։ Շատ ուրախ եմ այդ կապակցությամբ։ Փորձում եմ ամեն տարի մասնակցել ոսկե ծիրանին։ 10 տարվա հոբելյանից հետո ես տեսնում եմ, որ առաջիկա տարիները փառատոնի համար ավելի լավն են լինելու։ Ոսկե ծիրան 10-րդ միջազգային Երևանյան կինոփառատոնի կարմիր գորգն է։ Հյուրերն արդեն սրահում են։ Մի քանի րոպեից առաջին ալիքի եթերում կտեսնենք, թե ինչպես մեկնարկեց Երևանյան 10-րդ միջազգային կինոփառատոնը։